Բարև ձեզ բոլորին։ Այս լայվով ցույց կտամ, թե ինչպես է Երևանի քաղաքապետարանը պետական միջոցները մսխում։ Սա հայտնի Տիգրան Ավինյանի կարմիր ժապավեն կտրած բարեկարգումն է, քաղաք շուկա գետնանցումը։ Այս հայտնի գլուխգործոց էլեկտրական թեքահարթակները մինչ օրս չեն աշխատում, բազմիցս անգամ բարձրաձայնել եմ, հայտարարությունը հիմա ստեղ է սկսում, ժողովուրդ ջան։ Ուրեմն այս բարեկարգումը արդեն այս բարեկարգման վրա հատկացվել է երկու անգամ գումար, այսինքն առաջի փուլ բարեկարգման ժամանակ 54 միլիոն դրամ են ծախսել, իսկ երկրորդ անգամ մոտ 20 միլիոն, 23 միլիոն դրամ են ծախսել, բայց արդյունքը անփոփոխ է, նույնն է, այսինքն խայտառակ, քանդված վիճակում է ու անձրևների ժամանակ ջուր է հոսում, այսինքն կաթում, այսինքն անենց բարդակ վիճակ է, խայտառակություն է ու Տիգրան Ավինյանը համարձակվում է գովաբանել Երևանի քաղաքապետարանի կատարած աշխատանքները։ Էսա ձեր աշխատանքները, որը այսպես քանդվում է, փշրվում է, ջուր է հոսում։ Լստե նայեք, ժողովուրդ։ Ջուրը կաթում է։ Էսի նորմալ է։ Էսա թավշյա հեղափոխական բարեկարգումները, որ Ավինյան ասում է 30 տարի նախադեպը չունեցող բարեկարգումներ, սենց բան երբևիցե չի եղել, վայ, վայ, մենք գիտեք ինչ բարեկարգումներ ենք անում։ Հեսա գիպսակարտոնի պրոֆիլները ամբողջովին ժանգի մեջ է ու բալկի արմատուրեքը նույնպես ժանգի մեջ է, որտեվ ջուրը, այսինքն ջուր է թողում եւ հոսում է, այսինքն սա այս բարեկարգումը իմ կարծիքով էլ ավելի վնաս է տվել, քան թե օգուտ, այսինքն էլ ավելի վթարային պայմաններ են ստեղծել, հեն ամբողջովին ճահիճի մեջ թքած, կպցրած։ Ահա, այսպես, էս էլ ձեր աչքի դեմը, մեջի ջուրը թափվեց, սա մեջը ջուր է, ու այսպես քանդվում է։ Ու սրա համար, ժողովուրդ ջան, մոտ 70 միլիոն փող են հատկացրել։ Հենա ջուրը ամբողջովին սենց կաթում է։ Թեքահարթակները էլեկտրական չեն աշխատում, ցեխի են բերել, տեղադրել, մարդ բան չի հասկանում։ Այնքան որ բերել են փող դուրս գրելու համար, ցույց տալու համար, որ մենք աշխատանք ենք իրականացել ու իրանց աշխատանքների տեսքը էս է, այսինքն խայտառակ փնթի վիճակում է գտնվում Փակ շուկայի մոտի նոր նորոգված գետնանցումը։ Արդեն քարերը իրարից պոկվում է։ Մի խոսքով, էսի ուր է դնամ թող մնա։ Այսպես թքած կպցրած բարեկարգումը։ Այնտեղ էլ նույն խայտառակությունը։ Ու ժողովուրդ ջան, սրա համար եք հարկ վճարում, որ այսպես փնթի անորակ բարեկարգումներ են իրականացնում, որ ամեն անգամ գումարներ դուրս գրեն, բայց Երևանի տեսքը, Երևանը ոչ մի ձևի չբարեկարգվի։ Ահա, ջուրը հոսում է, էս էլ երևի բանն է։ Ուրեմն ժողովուրդ ջան, էս տարածքը, որը այսենց դռնով բացում փակվում է, իմ կարծիքով էսի այս բարեկարգման համար մեկ պատասխանատուների աշխատասենյակն է, քանի որ այս տեսարանը արտահայտում է Երևանի քաղաքապետարանի աշխատալաոճը եւ Ավինյանը պիտի գա այստեղ կանգնի դուռը բաց վիճակում, ասուլիս տա ու ասի՝ գիտեք, նախադեպը չունեցող 30 տարում գիտեք մենք ինչ բարեկարգում ենք արել, գիտեք քանի կիլոմետր ասֆալտ ենք փռել, բայց անձրևից հետո այդ ասֆալտը քանդվում է։ Այսենց քանդված, փչացած, մի խոսքով, այսենց խայտառակ վիճակում է գտնվում այս բարեկարգումը։ Եթե սենց պիտի բարեկարգեին, ավելի լավ է գումարներ չհատկացնեին, ավելի նպատակային ծրագրերին հատկացնեին։ Բայց այս ամենից էլ ուրիշ հարց է առաջանում, որ Երևանի քաղաքապետարանը չունի գեթ մեկ ծրագիր, որը հասել է իր բուն նպատակին, այսինքն հաջողության։ Բոլորը ձախողված են։ Դե ինչ ասեմ, ժողովուրդ ջան, ինքներդ բոլորը տեսաք, ինչ խայտառակ վիճակում է գտնվում գետնանցումը, բարև ձեզ։ Ձեզ դուր է գալի այս բարեկարգումը։ Ձեզ չեք երևում կադրի մեջ։ Չէ, դուր չի գալի։ Իրանք մենակ իրանց մասն են մտածում։ Շնորհակալություն։ Ահա։ Այսինքն, ստեղ անցնել է արդեն բարդություն դառնում, ջուրը կաթում է մարդկանց վրա, ժողովուրդը դժգոհ է, բայց գոհ են Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պաշտոնյաները, որտեղ այս ամեն ինչից իրանք ատկատներ ունեն, գումարներ են ստանում, որտեղ այս ամենը այլ կերպ նկարագրություն չունի։ Այս ամենը միայն դա է փաստում, ժողովուրդ ջան։ Ինչ ասեմ, հարկ վճարեք, որ Տիգրան Ավինյանը այսենց անորակ բարեկարգումներ անի ու եսիմ ինչ մութ սխեմաների միջոցով գումարներ դուրս կրեն։ Նոր բարեկարգված գետնանցում է, ժողովուրդ ջան, նոր ու ամբողջովին փլվում է, փլվում է ամբողջովին ու կեղտի մեջ կորած է, ու այսպես խայտառակություն է, ժողովուրդ ջան։ Ասֆալտ են փռում, ասֆալտը քանդվում է, գովում են, ասում են 30 տարվա մեջ երբևիցե տեսել եք, որ այդ ծավալի ասֆալտ փռեն, բայց ով է տեսնում, ով է հասկանում, որ այդ չերևացող ասֆալտը արդեն անձրևը քշել տարել է։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, այսքանը, լավ մնացեք, բոլորիդ առողջություն եմ ցանկանում եւ համբերություն։ Ահա, էս արդեն էս էլ է քանդվում, սա արդեն այս սալաքարերը բազալտե արդեն քանդված է։ Մի խոսքով, այսենց խայտառակ վիճակում է գտնվում։